Մենք այս պահին Սյունիքի մարզի Կապան քաղաքում ենք, որտեղ իր մարզային այցելություններն է սկսել ժառանգություն կուսակցության առաջնորդ նախագահական ընտրություններում երկրորդ տեղը գրաված Ռաֆի Հովանիսյանը։ Պարոն Հովանիսյան, որն է նպատակը երկրորդ անգամ, այսինքն վերսկսելու մարզային այցելությունները։ Մենք չենք վերսկսում, մենք պարզապես դևաբես գալիս ենք քաղաքներ եւ գյուղեր, որոնք հետեւար 18-ին թե բաշնական տվյալներով, ինչպես Կապանն է, թե իրականում, ինչպես որ ՆԺԴ-ի պահանջն է, հաղթել են եւ բերել են նոր Հայաստանի մեկնարկին մեզ, եւ ուզում ենք մի հատ եւս բարևասել եւ իրազեկել ապակա առաջիկա մեր ծրագրի մասին։ Որքանով են արդյունավետ մարզային հանդիպումները։ Արդյունավետությունը ակնհայտ է, որովհետև այստեղ ոչ միայն քանակ, որը փաստվեց փետրվար 18-ին հեջուկս ճնշումների եւ գեղձիկների, այլ նաեւ որակը, որը շարքային քաղաքացին տվյալ դեպքում Կապանի եւ շատ ու շատ քաղաքներ եւ գյուղերի։ Բարև ձեզ, ինչպես եք։ Իրականացրել են եւ Հայաստանի հանրապետության կյանքը շրջադարձի են ենթարկել, եւ ես գալիս եմ այդ հարկանք դածել այդ շրջադարձի համար եւ միասին ժողովրդի հետ տանել պայքարը։ Բարև ձեզ։ Պարոն Հովանիսյան, դժվար չէ հացադուլից հետո, 21 օրյա հացադուլից հետո այսքան երկար ճանապարհ անցնել։ Ոչ, շատ հաճելի է։ Հարազատ ճամփաներ են եւ հարազատ ժողովուրդ է, եւ ես կարող եի թե այդ գերզիկատուլը կամ ձոմը ինձ թվում է բավական երկար շարունակել, բայց կարծում եի, որ արդեն այդպես մարդագոճը հնչեց ժողովրդին ուղված, եւ ինձ համար շատ դյուրին է, եւ ուրախ եմ, որ հիմա ավելի եսպես աշխուժ, ակտիվ պայքարի մեջ ենք, եւ առաջի հերթին սա նրա համար է, որ մինչեւ ապրիլի 9-ը եւ դրանից հետո հայ ժողովուրդը հասկանա, որ սա մի անգամվա գործ չէ, որ մենք արել ենք փետրվար 18-ին, այլ ենթադրում է դևական պայքար եւ շարունակություն։ Այ այսօր իհարկե ոչ աշխատանքային օր է, բայց այդուհանդերձ ակնկալում եք հանդիպում մարզպետի հետ եւ պահանջում եք շարունակում եք պահանջել նրա հրաժարականը։ Բարև ձեզ, ինչպես եք։ Ես առաջի ինքնաբացարգ եւ հրաժարականի պահանջը։ Բարև ձեզ, դրեք, ինչպես եք։ Ուված է Բարոն Սարգսյանին եւ որպես ազանցյալ գրեթե բոլոր մարզբետներին ամբողջ իշխանության, որ վերևից ներքև պիտի փոխենք մեր երկիր, դա ժողովրդի պահանջն է, բայց տվյալ դեպքում կան կոնկրետ մարզբետներ, ոչ թե Սյունիքում, թե Գեղարքունիքում, թե Արարատում, Արագածոտն, Արմավիր, Գոտայք, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ պետք է ենթարկվեն ժողովրդի պահանջին։ Ես ոչ թե օթից ինչ-որ բան եմ պահանջում, դա արդեն ժողովրդի ակնկալիքն է, և իրենք պետք է, քանի ուշ չէ, դարձի կան ժողովրդի առջև։ Բարև ձեզ, քիչ անց նա ելույթ կունենա իր համակիրների, իր ընտրողների առջև։ Բարև Կապան, բարև հաղթական Սյունիք, որը փետրվար 18-ին որոշեց եւ հստակ ասաց Հայաստանին եւ ողջ աշխարհին, որ Խուստուպի պահապան մեր հարազատ քաղաքը, շրջակա գյուղերը, ոչ Զանգեզուրը,
դա որևէ մեկի սեփականությունը չէ, դա հայ ժողովրդին է։ Այսօր մեր ելոցը, եւ գիտեմ, որ բոլորս ունենք պարտականություն հիշելու մեր ազատամարտիկների, զոհերին, ընտանիքի անդամներին, ովքեր ֆիզիկապես մեզ հետ չեն։ Բայց բոլորս գիտենք, որ այսօր մեծ սպարապետի Նժդեհին, հիշելով հանդերձ, նրան կյանք է տվել Կապանը և Զանգեզուրը, որտև իր հորդորով, իր պատկամի ներքո, դուք ասացիք փետրվար 18-ին, ես այևս ոչ մեկի ստրուկը չեմ, սա իմ քաղաքն է, իմ հայրենիքն է, և ես եմ Նժդեհը այստեղ։ Մենք բոլորս գիտենք Կապանի իրականությունը։ Պաշտոնական դվյաններով անգամ հաղթեց Կապանը։ Բայց իրականում ընդրադեղամասերում ոչ թե 60-40-ի կամ 55-45-ի դիմացեր, այլ եթե հիմա բաց են, ճշմարտություն ուզեն, ոչ թե գեղձիկ, ոնց որ Նժդեհն է ասում, եթե Նժդեհն հետևելու, բաց է ընդրադուպերը, և կտեսնեն այնտեղ 90-10 դիմաց ժողովրդի օգտին։ Բոլչը քարոզեն հայրենանը վեր աշխատանքի ճշմարտության մասին, բայց հետո Նժդեհ գնացը խմելով, հարամելով իր հիշատակը, իրենք ինչ են անում, իրենք գեղձում են Նժդեհ ասելով, ստում են Նժդեհ ասելով, ժողովրդի ձայնը գողանում են Նժդեհ ասելով, նրանց դեղը ուրիշ դեղ է, և իրենք պիտի տեսնեն ժողովրդի արդար դատարանը, կտեսնենք այդ օրը։ Ես շատ պիչը խորանամ այսօրվա մեր բարևի առաքելության մեջ, դուք գիտեք, որ ուրբաթ գիշեր, մինչև իմ ձոմը այս գեղձիկաթուլը ավարտել, ես ասացի, որ գալիս եմ ժամը 10-ին ժամադրելու համար բարոն Մարզբեդին, եթե ինքը ինձ անելիք ունի, ասել, ջարդել, ինչպես իր սովորությունն է, հիմա ժամն է։ Բարոն Մարզբեդ, ես այստեղ եմ, ժողովուրդը նույնպես, եկեք, հիմա։ Այդ ելույթից հետո ալ չեմ խորանալու այնքան ստահոտ գեղձ բաներ ասած իմ կյանքի հերոս հորս Ռիչարդ Հովհաննիսյանի մասին, որ չարժի նույնիսկ այդ մեծությունը և այդ ոչնչությունը նույն նախադասության մեջ տուն։ Բողոք եկավ նաև Facebook-ով, ինչ որ ստեղ դինոր ոսկե գործարան գա թե ինչ, թե մենք բնապահպաներին պաշտպանեցինք և այլ։ Այո, մենք գոհ ենք տնտեսական զարգացման, աշխատատեղ ստեղծելուն, ժողովրդի արժանավայել գործ ունենալու հրամայականին, դա պետության պարտականությունն է, միաժամանակ այդ գործը պիտի ապահովի մաքուր բնություն, մեր երեխաների առողջությունը պիտի չխեղի, տվյալ դեպքում, եթե հարգարժան երիտասարդ բնապահպանը ինչ-որ սխալ ձևակերպում տվել է, նուրբ հոգի ունեցող սիրելի Facebook-յան պաշտոնյա, ուրեմն ինքը գուղի այդ սխալը, բայց դուք շատ լավ է աշխատատեղ եք ստեղծում, բայց նախ պիտի հարգեք ժողովրդի և ձեր աշխատավորի արժանապատվությունը, ոչ թե գերշահույներով միլիարդներ դիզեք ձեր գրպանների համար, իր ժողովրդի համար մի փշրանք աշխատավարձ տալ, այլ արժանավայել աշխատանք ապահովել,
հասկանան, որ նաև ձեր պարտականությունն է հայ ժողովրդի առաջ, որ մաքուր բնություն ապահովել, բնապահպանություն, եւ վերջում ընդունել եւ հասկանալ, որ ընթերքը դա ժողովրդի սեփականությունն է, եւ նոր Հայաստանը պիտի կիսվեք ժողովրդի հետ։ Նույնը Բրնցամոլիբդեն գործարանի Զանգեզուրի խնդիրն է, մաքուր բնություն, ընթերքի հարստության գիսում, եւ ոչ թե ստրկացում աշխատողներին, աշխատատեղ անվանդակ, երբ միլիարդներ է քանձում, իսկ հիմա քանի շաբաթ չեք վճարում այդ մարդկանց հալալ քրտինքի աշխատավարձը, վճարելու եք եւ ավելի։ Սիրելի հայրենակիցներ, նույնպես չխորանալով անցյալ ասպես մեր հայրական բանավեճի մեջ եւ Բարոն Խաչատրյանի այդ հայդարակ հարցազրույցի մեջ, որի մասին դուք արդեն գիտեք, բարձրապես հետևյալը պիտի ասեմ. Ես միշտ ասել եմ, ով նվիրվել է հայրենիքին, թեկուզ մի ամիս, մի դարի պիտի գնահատեն իր գերսարքության մեջ այդ շրջանը, եւ ես այդ գոչով հանդես եկա, որքանով մարզբետը եւ մյուս մարզբետները եւ իշխանությունը նախագահականից մինչեւ ներքև հրաժարական պիտի դա եւ վերադարձնի իշխանությունը ժողովրդին, պիտի հարկեք մարդկանց պատմությունը ինչպես որ գա։ Բայց ես, երբ որ արդեն ահա այդ բանն ասացի, ուր պատկիշեր, Արցախի մի քանի հրամանատարներ մոտեցան եւ ինձ ասացին հետեւյալ ճշմարտությունը. Ես առաջարկում եմ, հարկան տածելով բոլորի անցյալի նվիրման նկատմամբ, որ Բարոն Խաչատրյանը բարձաբանի ժողովրդին, թե երբ իր զինվորները հորատիզում գոտորվում էին թուրքի կողմից և մյուս հրամանատարները իրենց դիակները հավաքում էին, որտեղ էր Բարոն Խաչատրյանը։ Այո, առաջի գրզի փոխարեն, իմ ընտանիքի, ձեզ քարոզդանու փոխարեն, ինչի համար են Ղուբաթլի, Խնձորեսկ, Գորիս փոստերը, այդ ինչ տնտեսական հարստացման թալանի ծրագիր է, և մեկ արյուն է թափում, իսկ մյուսը ինչ։ Բարոն Խովանիսյան, դուք որտեղ եք այդ ժամանակ։ Ես ձեզ լսել եմ, ես այն ժամանակ ճակատի վրա է, ոչ զենքով։ Իսկ ինչու ոչ զենքով։ Ես այնտեղ էի որպես քաղաքացի, որպես տեսախցիկով, եւ մեր հերոս զինվորների սկրակորդությունը ուղարկում էի Ռուսաստան, Ամերիկա, միջազգային հանրություն, որ աշխարհը տեսնի, որ հայ մարդը Սյունեցին ոչ թե ստրուկ է այլևս, ինքը հայրենիքի պաշտպան է, եւ այլևս ոչ մի զո, ոչ մի նահատակ, եւ աշխարհը ճանաչեց Հայաստանը, հայ զինվորին եւ Սյունեցուն։ Շնորհավորում եմ ձեր հաղթանակը։ Նայեք ձեր։ Ռուսոն ասել է, որ բոլորս ձնվում ենք ազատ, բայց ամեն դեղ մենք շղթայված ենք։ Իսկ փետրվար 18-ին մենք միասին որոշեցինք, որ այլևս շղթայված չենք, մենք փոխեցինք մեր երկրի պատմությունը։ Այո, սատրիչները կարող են մնալ, թե գնալ ձեր որոշելիքներ, սիրելի սատրիչներ, ոստիկաներ խնդրեմ անցնենք աշխատանքի։ Բարո լեզինանտ, մի հատ էս դիկնոջը։ Ուրեմն մի երկու խոսք ապակած ծրագրի մասին։ Այս 4 օրով գլինենք բոլոր մարզերում եւ սկսեցինք, ուզեցինք կսկսել հերոսական գաբանից, եւ շնորհակալություն այս ընդունելության համար,
որը մեր ելոցը դուք դարձնում եք հարության դոն։ Լռի մի խանգարի։ Երկրորդը։ Հարցրու կու պատասխանի։ Լռի, հա։ Երկրորդը։ Են այդ հարցը։ Ես կպատասխանեմ։ Լեզվանի դիգին։ Ես լեզվանի չեմ, մի րոպե, ես իմ հարցերը տամ գնամ։ Մի խանգարեք, հարցրու։ Չէ, ես հարց եմ տալիս, դե ինձ ասեք։ Ես իրավարտում եք ներում։ Ընդանիքում։ Հովագիմը, որը եղել է, ես հարց եմ տալիս, ես լեզվանի չեմ։ Դրա համար ձեզ նորմալ պահեք, ձեր հարցը կտա։ Մեր ելոցին չէ քանգարում, գեղցին չէ ազատամարտիկի անուն տալիս, եկեղեցում պատարակի մասնակցեիք նոր գայիկ այստեղ։ Եվ ես ժողովրդին պատասխանեք, թե ինչ են ձեր երեխաները Ամերիկայի քաղաքացիները։ Դուք եմ ձեր ընտանիքը ինչ եք արել պետության համար։ Թորավի Հովանեսյանը պատասխանի, ինչ է արել այս պետության համար։ Դուք ինչ եք արել։ Ժողովրդի տեղը Էմյուս հրապարակն է։ Դուք ինչ եք արել։ Նա ձեր արելն է, ձեր արածը։ Ինչ որ արել։ Պատասխանում եք, ասեք։ Չի պատասխանում։ Ասել եք, որ մենք ազգ, մեկ ազգ ենք։ Մենք մեր ազգային ողբերգությամբ ծնվել ենք Ռուսաստանում, Եվրոպայում, Բալկանում։ Լռի։ Ձեր հարցը պատասխանել եք։ Որ հասկանաս ինչ է ասում։ Նա Երևանում է չպատասխանել։ Եվ 5 տարի անց ամբողջ ազգով ցույց տալու համար, որ որքան ցավ ունեք ձեր սրտում, եթե ազատամարտիկ եք գործել, ցավում եմ, բայց դուք իրավունք չունեք հավատակնիչ կանել մի ոչ սրունի արչև, որ տվել է իր կյանքը հայ դադի, հայոց միության եւ մեր հաղթանակի համար։ Թույլ չեմ տալու։ Այո։ Ոչինչ չեք արել։ Եվ սիրուք եք արել, չէ՞։ Այո, ճիշտ է, թույլ եկա մենք դրի գրանք պատարակի հիմա։ Պատարակը վերջացել է։ Ուրբաթորը։ Դուք խանգարեցիք պատարակը։ Երևանի ազատության հրապարակում ունենք գազմագերպչական վերջի հանրահավաքը։ Հրավիրում եմ ձեզ, ովքեր ցանկանում եք, ինչպես կարող եմ հիմա նախագահի պաշտոնի ազգտոն այսպիսի հաճուկ կապով կերպով մաշված ջինսով գա ժողովրդի դեմը կանգնեք։ Հələ մյա ձեր վրա նայեք, տիկին։ Ես շատ լավ եմ։ Ժամը 11-ից սկսեցի։ Ինչ է ձեր պատասխանը։ Ազատության հրապարակում։ Ես մեկը մեկը խոսում եմ։ Ազգ ընտրել եք մարդը, դեռ չեք հրավիրել։ Ազգը չի ընտրել իր։ 11-ից սկսյալ մեր ժողովուրդը Հայերենի քաղաքացիական մարզպետի Տիկնապանը Սերժ Սարգսյանից դիա մենակ պաշտոն Տիկնապանեք, հա, Հայաստանի ժամանակ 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 բաժի։ Կնենք համար։ Ցանկանում են ներկայանալ, եկեք։ Եթե որևէ մեկը սատվիչ, ոստիկան, եթե նա ժողովրդի համար մի բան ուզեր, նա Սերժ Սարգսյանի ժողովրդի համար պահանջներ կտներ, ոչ թե պահան ամենաբարձր պաշտոնները կպահանջեր։ 13 Նա այս պատերազմական իրադրության մեջ միայն իրադրությունը ապակայունացնում։ Նրա երեխաները Ամերիկայի քաղաքացիներ են։ Գյուլնա նրա երեխաներին ոչ կպել, ոչ կտնել, մեզ է կպել, մեզ էլ կպնելու է։ Նրա նկարեք, մեզ դուր տվեք, որտեւ ով ապսի 7-ին, 8-ին, 9-ին ճանապարհ պատի ծեր բրա։ Նրա մեր այս անգամ ողը թուրքերին հանձնողները։ Մեր միջոցառումը չի, թե բանն է։ Գրադիս անպայման եւ ամիջապես հետո պատասխան պիտի դա։ Այնպես որ անբախ, անբարան, հարկակով, խաղաղ մենք հավաքվելու ենք եւ մենք իգատարենք գազելու փետրվար 18-ի ձեր պատգամը։ Առաջի գործը միասին արեցինք, բայց դա մի անգամվա գործ չէ, պիտի դանենք մինչեւ ապրիլի 9-ը։ Եվ հետո հաղթանակը դրանք։ Ասիկան ամերիկայական։ Ավելի կարևորը որ 10 անգամ հիշեցնեք, որ ընդհատեք, սա կարևոր է ձեզ։ 10 անգամ ընդհատեցի։ Այսօր մեր ավանդը հիշում են մեր ազատամարտիկներին, զոհերին, հաճակներին։ Իմ նա լավերվան։ Մեզ բաժանան են, ով ծնվել են Սանգեզուրում, Տավուշում, Երևանում։ Երկու գրանդ լայեմ են ծնվել։ Այո։ Մանրանում ես ավիրված է։ Ավիրված է Սարգսյանը։ Ո՞վ է տվել, ինչքան է տվել Տիկին Բորքը։ Այսօր մեր ելոց է, բայց չեն երեք։ Լռի։ Հանրապետականները։ Գնա գողերի դեմ պաշտարի։ Ինչ ես ես մարդու համար պայքարում։ Ես մարդը։ Ամցեք միուս հրապարակը։ Քեցածը։
Քեզանդան քրեկանդան Արչապետը որ եկավ ապա պիտի գողը ջարդեր Բաշի սենսը կանա գողը քեզ մարդ այդ կնոջը փող են տվել որ գամես խանգարի ոչինչ բանտեր շրավոր իս այսօր մերելոցին դանդյան դուք նշվեն գյակեք դուք Իկին ինչքան փող են ձեզ տվել ելույթ ունենալու համար ամբաղ զամբա Ձերդեմ խաչ չկա գեցրի գեցրի Ես գիտեք ես ով եմ։ Ես ինչ քա, ինչ որ ով եմ։ Ինչա պատմում ես։ Ես դեմ չէ թող խոսի։ Բա խոսքի ազատություն ես ասում։ Երկու խոսք եմ ուզում ասել։ Դուք դաս անգամ ընդհատեցիք, կարևորը դա։ Ինչ անեք, միչեւ դու չեմ ընդհատել։ Խոսքի ազատության մասին եք խոսում։ Ձերքը, ձեր։ Սովորական մարդ եմ, ուզում եմ երկու բառ ասեմ։ Հարավակ։ Էդա ձեր խոսքը։ Ես հանարավա իրեն հավաքից խոսում եմ։ Իք եկավ իմ շտաբս։ Իմ շտաբում զրույց արած։ Իք իմ ընդհատեց ասում։ Իրա ինձ դա անմոգնաշար եմ։ Ես Սերժին եմ մտրել։ Իքն ասել։ Ասել ով որ Սերժին ընտրել անմոգնաշար։ Երեք տղաներ անմոգնաշար են։ Իք ասա։ Անմոգնաշար են։ Դա քո իրավունքն է։ Իք ասա բուլանըս։ Ասա բուլանըս։ Ես էս ժորտը գիտեմ։ Ես ինուս ու գրի։ Իք ցին վրա կարակեմ։ Իք ցին վրա։ Զարուհի։ Խոսալը լավ չի։ Ազգայի ժողովը։ Ես ասում։ Քոսքոզի ակում չի։ Որտու ինչու՞ ես վերցես քարտը։ 60 տարեկի իջա։ Սայի Սայի պետությունը սա է ստերեմ մի պետ։ Ես լաշում եմ։ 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 Այս խումբը դարձյալ փորձում է ճանապարհը դեպի Նուբարաշեն, ճամփուկները հավաքի, որ գնալու ես Նուբարաշեն։ Դարձյալ իրավիճակը լարվում է, ինչպես նախորդ անգամ, ինչպես Ինչ են անում ոստիկանները։ Ինչ պետք է անեն։ Մարդ ենք հիմա հավաքա եկել։ Ինչի համար եք դուք եկել այստեղ։ Ես հիվանդանոցում եմ, ես տեղեկություն չունեմ, նոր եմ դուրս գալու։ Ոստիկանությունը տեղեկացնում է, որ ձեր կողմից անցկացվող հավաքի վերաբերյալ հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով Կապանի քաղաքապետարան իրազեկում չի ներկայացրել։ Համի դողացեք, հանգիստ ասեք այդ ամենը։ Նկատի ունենալով, որ հավաքան օրինական է, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը նախազգուշացնում է, որ հավաքի մասնակիցները կարող են ենթարկվել պատասխանատվության։ Լավ, սիրելի հայրենակիցներ, դուք լսեցիք այդ զանուցումը։ Սա հերթական անիրավ զանուցումն է։ Մենք մեր պայքարը դարել ենք նրա համար, որ համերաշ լինի քաղաքացին և ոստիկանը։ Բայց եթե ոստիկանությունը մենք խախտի այդ համերաշխությունը, որ մենք արել ենք այս վերջի ամիսների ընթացքում, այդ անիրավ հրամանների համար պիտի պատասխան տան։ Հաջորդ անգամ նավասար դու մոտեցիր ինձ նախորդ սիրով ձայն կդրամատրենք, իսկ մինչ այդ ոչ մի վախ, ոչ մի սպառնալիք։ Ինչի համար հանգստացիլը լավ Ինչի համար եք ինձ ազնագին վերաբերվում Ո՞վ է քեզ վիրաբերում Քիք ասում լակոսը սերի տանը Ո՞վ է լակոտած Այ կողքի տանը միջահասակ տանի քտում ես դես ման ոչ ոք չի ասում Ո՞վ է սուտ ասում դու Ոստիկանները եկա դեները բաց Հա Ժողովուրդ աշխատում ես աշխատում ես Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ոչ մի վախ, ոչ մի սպառնալիք, ոչ մի նահանջ, սրանք,
Այս ցավալի երկունքի վերջի ցավերն են։ Օրենքը իրավունքը վերադառնալու է Կաբան։ Եվ ոստիկանը, եւ մնացած բոլորը ծառայելու են ձեզ։ Այդ օրը գալու է շատ շուտով։ Այն բաց որ։ Սիրելի այդ, բարոն Ոստիկան, կատարեցրեք մի ռոպե, ուրեմն, այսօր ավարտում ենք մեր ելոցը, գնանք մեր հարկանքի դուր կտան մեր նչեցյալներին, Ոստիկաններ, ծառայության մեջ եղեք, սխալ չգործեք, խնդրում եմ և պահանջում, այնպես որ, մենք միասին ենք ապրիլի 9-ին և դրանից հետո ժամը 11-ից սկսած Ազատության հրապարակում, ով ձեր դեմը կանգնեց մեզ լուր եք տալիս, մինչ այդ, Նժդե, Կապան, Զանգեզուր, Հայաստան, հաղթել ենք! Ոստիկանների ինչ են լսում։ Ոստիկանները շուտ։ Բանովանիցյան ներողություն, հերթական անգամ պաստորին նախորդ անգամ էր պետրվարի 27-ին Կապանում դարձյալ միջադեպ գրանցվեց, գտնվեցին մարդիկ, ովքեր փորձում էին պաշտպանել։ Չէ, այս միջադեպ չէ, սա այս մեր ելոց դոնորի առիթով մի ժամ եկանք բարևասելու և ապակաձրարկրի մասին ասելու, այս ոչ թե միջադեպ էր, այն միջադեպի բացակայություն, որտեղ Բարոն Մարզբեդը չհարկեց ժամացրությունը, չգավ, իր խոսքումը չկատարեց, նույն ես շատ շնորհակալ եմ, որ ինձ կենդանի թողուց, բայց դա Աստծո բանն է, ոչ նրանը, մենք ունենք կոնկրետ պահանջներ այս գործող դեֆակտո իշխանությունից, մինչև ապրիլի 9-ը, մի մասը վերաբերում է պարոն Մարզբեդին և այլ մարզբեդներին, բայց ինքը չեկավ, փոխարենը ուրիշ մի քանի սատրիչ ուղարկեց, դա բնական է, ես ասել եմ, սա ժողովրդի հաղթանակին հետևող երկունքի վերջի ցավերն են, վերջի հակազդեցությունները, և ժողովուրդը արդեն տեսնում եք, թե ինքը թույլ չի տա, որ այլևս իր իրավունքի, իր արժանապատվության հետ որևէ մեկը, ոչ ոստիկանի խոսափողը, ոչ սատրիչը, ոչ ոճրագործը այլևս չխոսի վերևից, որտեղ ամեն մեկը իր դեղը պիտի գտնի Նոր Հայաստանում։ Հիմա ուղևորվում եք Գորիս արդեն այստեղ։ Այո, Գորիս մեր համակարգացիները կբարևենք, հավանաբար հավաք չնի, եթե հավաքվել են երկու խոսք ասեմ, և ամիջապես Սիսյան դրանց։ Իսկ ներողություն, իրազեկումներ եղել են Սյունիքի, Վայոց ձորի մարզերում կամ Արարատի մարզում։ Ես ուրբաթկիշեր, հրապարակավ, իրազեկեցի, ոստիկանության խնդրեցի, որ ապահովեն մեր անվտանգությունը և համագործակցեն մեզ հետ, այստեղ մի փոքր բացառություն կար, և հուսով եմ, որ ոստիկանաբեդը Հայաստանի Հանրապետության կարգի գրավիրի իր ենթականներին, և այլևս թույլ չի տա, որ ծառայելու փոխարեն իրենք փորձեն անգամ վախեցնել մեր ժողովրդին, ժողովրդը արդեն անվախ է դարձել, շնորհակալություն։ Ես հիշեցնեմ ուղիղ եթերում, Ազատություն TV-ն է, քիչ առաջ այստեղ ավարտվեց Սյունիքի մարզկենտրոն Կապան քաղաքում, ավարտվեց Ռաֆի Հովանիսյանի հանդիպումը իր համակիրների հետ, և այստեղից առաջին սա հանդիպումն էր Սյունիքի մարզում, այսօր սկսված 4-օրյա մարզային այցելությունների, և այստեղից Ռաֆի Հովանիսյանը ուղևորվում է դեպի Գորիս, մենք կհանդիպենք արդեն Գորիսում, եթերում Ազատություն TV-ն է։ Գորիսում լավ կպահպանեք։